Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, արդյոք Հայաստանի վարչապետը հաջորդ լինելու է Կարապետյան ազգանունով, քննարկում է այդ հարցը ձեր կողմից, ասացիք դրական սպասելիքներ կա հանրության շրջանում, ինչ է սա հուշում, արդյոք հաջորդ իշխանությունը դուք եք լինելու, թե հաշվի առնելով, որ քաղաքացիական պայմանագիրն ասում է, որ իրենք արդեն հաղթել են, բոլոր սոցիալական հարցումները ըստ իրենց դա են հուշում, լինելու եք ամենախոշոր ընդդիմադիր ուժը, համագործակցություն Ռոբերտ Քոչարյանի հետ տեսնում եք, թե ոչ, շնորհակալություն։ Շատ լավ։ Առաջինը, եթե իրենք արդեն հաղթել են, ինձ թվում է իրենք մտահոգվելու բան չունեն մեզանից եւ պետք է չանհանգստանան մեզանից եւ որևէ ձեւ չփորձեն խոչընդոտել շարժման համահայաստանյան սփռումը։ Եթե մտահոգություն չունեն, շատ ավելի լավ մեզ համար։ Իրենք մեր հանրությունը 23 թվականի իրադարձություններից հետո անկախ մեր կամքից վերջնականապես հանրության նշանակալի մասը արդեն դիրքավորվել է եւ այդ դիրքը արդեն դիրքավորվել է եւ այդ դիրքը իշխանական չէ եւ դրա հետևանքը կտեսնենք ընտրություններում, բայց եւս մեկ անգամ ուրախ կլինեմ, եթե իրանք համարեն, որ արդեն հաղթել են եւ որևէ բան չձեռնարկեն, գիշեր-ցերեկ մեր մասին չփորձեն ինչ-որ պրոցեսներ իրենց կարծիքով կանգնեցնել, որը ավելի է մոտիվացնում մեր թիմին։ Մյուս հարցը՝ Կարապետյան ազգանվան հետ կապված։ Հետաքրքիր հարց էր, բայց կխնդրեի ձեզ եւս որոշ ժամանակ սպասել, կարծում եմ պատասխանը ձեզ շատ կգոհացնի։ Մի հատ էլ հարց ունենք։ Ինչպես նշեցի այսօրվա մեր հայտարարության ժամանակ, Հայաստանի նախագահները եւ Հայաստանի 4 առաջնորդները մինչեւ հիմա, եթե շարունակեն եւ հաջորդ կառավարումը լինի նրանցից մեկը, երկրում միասնության հարցը հարցականի տակ կլինի, որովհետեւ հասարակության մի խավ չի ընդունում մեկին, մյուս խավը, մյուս մասը չի ընդունում մյուսին։ Եւ մենք չենք կարող հասարակական համերաշխության հասնենք 4 մեր երկիրը ղեկավարած 4 ղեկավարներից յուրաքանչյուրի պաշտոնը ստանձնելու դեպքում։ Մեր երկրին պետք է նոր ղեկավար, ով չունի բեռ հասարակական հակակրանքի, կարելի ասել։ Եւ մենք տեսնում ենք, որ դրանք կարող են գալ, եւ դա է միակ համերաշխության ճանապարհը։ Իհարկե, ամենայն հարգանքով բոլոր գործիչների հանդեպ, ում մասին կխոսա պատմությունը։ Մենք գնահատական չենք ուզենա տանք, թող պատմությունը գնահատական տա, ով ինչ է արել եւ ով ինչ չի արել։ Սակայն երկիրը պետք է ունենա 5-րդ նոր առաջնորդ նոր ազգանվամբ։ Շնորհակալություն, հաջորդը պարոն Մակարյան։ Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, ո՞րն է ձեր շարժման եւ մեր ձևով շարժման օրակարգը, դուք որպես ընդդիմադիր ուժ եւ շարժում, ինչ օրակարգ եք թելադրում, որպեսզի եւ ընդդիմադիր դաշտը եւ իշխանությունը սպասարկի ձեր օրակարգը եւ ձեր օրակարգը քննարկի, այլ ոչ թե հակառակը, որովհետեւ դեռեւս Նիկոլ Փաշինյանն է հաջողվում օրակարգ թելադրել, օրինակ եկեղեցու դեմ արշավանքներով կամ տարբեր այլ ասպատակություններով, եւ ընդդիմությունը փաստացի կամ ցավոք սրտի սպասարկում է իշխանության օրակարգը, այդ թվում խորհրդարանում։ Հիմա ձեր օրակարգը ո՞րն է լինելու, որով ստիպելու եք, որ ձեզ սպասարկեն, այլ ոչ թե հակառակը։ Ու մեկ էլ այն հետաքրքիր ակցիաները, ասեմ, կամ չգիտեմ, որ դուք իրականացնում եք, օրինակ տաքսի վարել կամ չգիտեմ, այլ ինչ որ տեսահոլովակներ եք ցուցադրում, այդ ամեն ինչի իդեան որտեղ է գտնվում։ Դուք եք ձեր գլխում եք այդ իդեաները ծագում, թե թիմով ինչ որ newsmaker ունեք, որոնք որ ովքեր որ ձեզ խորհուրդ են տալիս, որտեղ իշխանության կողմից շատ է քննադատության, երբեմն նաև ծաղրի արժանանում։ Շատ լավ։ Առաջի հարցը կապված էր օրակարգի հետ։ Ճիշտ եք, եկեղեցու դեմ այս պրոցեսները, հարձակումները, դա իշխանության օրակարգն է, եւ մենք ստիպված ենք արձագանքել այդ օրակարգին։ Բայց նաև սա փորձ է շեղել Հայաստանում տեղի ունեցող իրական խնդիրներից։ Ես ասեմ ձեզ մի քանի խնդիր Հայաստանում, որ կարող է հոդվածների համար գեղեցիկ չհնչի, բայց մեր երկրի համար շատ կարևոր է դա։ Դա առաջինը, ինչպես այսօր մեր հայտարարության մեջ նշեցինք, համատարած աղքատությունն է մեր երկրում, որը ի տարբերություն Վրաստանի վերջի 7 տարվա ընթացքում համարյա չի փոխվել, իսկ Վրաստանում երկու անգամ ձեր երկրորդ քաղաքացիության երկրում, երկրորդ երկու անգամ իջել է ծնողների։ Երկու անգամ իջել է Վրաստանում։ Վրաստանում նույն կառավարման, լավ կառավարման արդյունքում Հայաստանում չի իջել 7 տարի պարտքը պետական կրկնապատկվել է, աղքատությունը չի իջել։ Շիրակի մարզը, Լոռվա մարզը, Գեղարքունիքի մարզը, երբ մենք գնում ենք մարզեր եւ տեսնում ենք ինչ է կատարվում այնտեղ, հետո մի քիչ ծանրացած մարդկանց հաղորդում ենք, ասում են նոր իմացաք, որ այդքան վատ է, նոր իմացանք, որ այդքան վատ է, որ այն աշխատանքը, որ մեզ ցույց են տվել, չկա այդ աշխատանքը, նոր իմացանք։ Երևանում դեռ շարժ կա, բայց օրինակ Սիսիանում, որտեղ գնացել էինք, այդ ուղղակի ես հիշում եմ գյուղի կանանցից մեկը, որ երբ որ պատմեցին խնդիրները, տեսան բոլորիս դեմքը սենց մռայլվում է, ասեցին՝ տղա ջան, դու ոնց որ փոշմանելու ես, որ ստեղ ես եկել, որովհետև այդքան խնդրահարույց վիճակ էր ապրուստի հետ կապված։ Փաստորեն լուրջ աշխատանք չի տարվել։ Աշխատանք տարվել է սպասարկող ենթակառուցվածքների վրա, բայց չի տարվել մարդկանց կյանքը ֆինանսապես բարելավելու վրա։ Մենք ասում ենք, որ մարդկանց կյանքը սկզբից պետք է ֆինանսապես բարելավել, հետո ապահովել այդ ենթակառուցվածքը։ Օրակարգը դա է։ Օրակարգը նա է, որ երկրում անգամներով աճել է հատուկ տեսակի նյութերի օգտագործումը, անգամներով, որի արդյունքում անգամներով աճել են հատուկ տեսակի հանցագործությունները։ Չեմ ուզենա շատ ծավալվեմ, բայց 4-5 անգամ աճ կա 7 տարվա ընթացքում։ Այո, սինթետիկ։ Լուրջ խնդիր կա, որը նման է ինչ-որ ինդուստրիայի։ Երրորդ խնդիրը դա Երևանում որակական փոփոխության բացակայությունն է մեր քաղաքում։ Որակական առումով տարածաշրջանային քաղաքները լուրջ տարբերություն ունեն արդեն։ Թբիլիսին փոխվել է։ Թբիլիսին մի քանի քայլ առաջ է մեզանից, մյուս քաղաքները չեմ էլ ուզում համեմատեմ։ Մենք չէ, բայց հնարավորություն ունենք։ Ռուսական, ուկրաինական պատերազմի արդյունքում հայկական բյուջե եկած միլիարդավոր դոլարների ծախսը հայկական կառավարությունը արել է այնպես, որ չկարողանա աղքատության հաղթահարում ապահովի ու որակական տարբերություն տա Երևան քաղաքին։ Որտեղ է ծախսվել այդ միլիարդները։ Վրացիները երկու անգամ աղքատություն են նվազեցրել այդ փողերով։ Մենք ինչ ենք արել։ Ասում են դուք այլ ցուցիչով եք հաշվել։ Գրառումներ կա։ Ինչ Ինդեքսը փոխվել է, ցուցիչը փոխվել է։ Իհարկե, ստատիստիկան նենց մասնագիտություն է, որ հնարավոր է մի քանի տարբերության, մի քանի փոփոխականի տարբեր նշելու դեպքում հնարավոր է ինչ-որ փոփոխություններ լինեն, բայց ասեմ ավելին, աղքատությունը մենք հաշվում ենք 64,000, եկեք ձեզ ցուցիչը ասեմ, դուք որոշեք, 64,000-ից քիչ ով ամսական գումար է ստանում։ 18 թվից մինչև հիմա աղքատությունը Հայաստանում 2.5% էլ չի իջել։ Պատկերացրեք, ինչքան է 64,000-ից թանկացել երկրում կյանքը։ Աղքատությունը փաստացի աճել է մեր երկրում։ Ու դա կույր պետք է լինես, որ գնաս գյուղեր չտեսնես էդի։ Օրակարգներ շատ կան երկրում։ Դրա համար զարմանալի է, թե ինչ օրակարգի վրա են իրանք աշխատում։ Մենք ներկայացնելու ենք, ներկայացնում ենք եւ ամեն օր ներկայացնելու ենք դա։ Ինչ վերաբերվում է տաքսի վարելուն։ Տաքսի վարելու միտքը իմ ու Սարգիս Կարապետյանի զրույցի արդյունքում է եղել, երբ մենք ուզում էինք պատկաստներից մեկը տաքսու մեջ անեինք վարորդի հետ։ Հետո ժամանակի ընթացքում փոխվեց եւ փորձեցինք մարդկանց հետ տետատետ շփվել ու վստահեցնում եմ, որ իրական մարդիկ են մեր ում գնում, մոտենում են, հրավիրում են, մարդիկ գալիս են, ամեն երկրորդը համաձայնվում են։ Շատ ցանկալի կլինի, հետագայում կփորձեմ իշխանական հայացքների տեր մարդկանց համար էլ մասիվից հանեմ բան, ոնց որ տանեմ Բանգլադեշ, ընթացքում խոսենք։ Մի հոգի հանդիպել է, համոզել ենք, որ նստի, ինքը ուզում էր, աղջիկը ոնց որ համաձայն չէր, բայց որ նստեր, շատ հետաքրքիր զրույց կլիներ, որովհետև շատ լավ տպավորություն ստացանք առաջ։ Չէ, այդ ստիլի մարդ չէր, մի քիչ ավելի։ Երկխոսության չվերապրում։ Շնորհակալություն։ Հրիփսիմե Ջեբեջյան, Տրիբունա։